Վերջերս տեսա գործարար աշխատաժողովի մասնակիցներին Նիկոլը տարել էր Կիրանցի պատի մոտ ու ցույց էր տալիս, թե ինչպիսին է իրական Հայաստանը, Ադրբեջանի հետ խաղաղ եւ այլն։ Այդ գործարարներից քանիսը խոստացան ներդրում անել այդ պատի գյուղում։ Ոչ մեկ, որովհետև դու խոսում ես խաղաղությունից ու ում հետ որ պետք է խաղաղություն հաստատես, ոչ թե կամուրջ ես կառուցում իրար կապող, այլ պատ իրար դիմաց։ Գործարարին դու անվտանգություն ցույց չես տալիս, դու բնակիչներին էլ անվտանգություն ցույց չես տալիս։ Սարսափելի տեմպերով գյուղերը դատարկվում են։ Ու մեղադրելու չէ, որովհետև տեսնում են քեզանից խաղաղություն կառուցող դուրս չի գա։ Տեսնում է, որ դու իր խնդիրների փոխարեն ուրիշ բաներով ես զբաղված։ Թշնամին կրակել է, սա կառավարության նիստում խոսում է նրա մասին, թե եկեղեցին չուլանի են վերածում։ Նախ չուլանը քո երրորդ մասի տունն էր, հիմա էլ երևի կառավարության դաչան ես չուլան սարքել։ Բայց երբ մեր այսքան պրոբլեմների ֆոնին դու այդպիսի բաներից ես խոսում, քեզ լսողը հասկանում է, որ իր համար դու չկաս որպես հարց լուծող կառավարություն։ Դու թշնամու ախորժակը բացել ես ու քսի տվել մեր երկրի վրա։ Ինքդ էլ զբաղված ես ամեն ինչով, բացի քո ուղիղ պարտականություններից։